եթե չեմ սխալվում 800 միլիոնի թե միլիարդի մասին է խոսքը, որ տրանսպորտային ցանցի համար դիմել են բրիտանական ընկերությանը, նայ այդ ամեն ինչը ասում են թե պատրաստ է 800,000 եվրո։ Եվրո։ Շատ մի բարձացրեք, 800, չնայած դա շատ մեծ թիվ է, այն նյութեր ինչ որ է պարոնը մեզ տվել է, հա, այդ իմ սուբյեկտիվ կարծիքն եմ ասում, դա չարժի աշխատանքին, որտեղ այդ ընկերությունը, որը ներկայացրել է առաջարկությունը, մի հսկայական ընկերություն է եղել, ես մենակ ուրեմն 20 թերություն եմ գտել դրա մեջ։ Բա այդ վերլուծությունը ինչ եղավ։ Վերլուծությունը քաղաքապետի սեղանին դրված է, չէ, այսօրվա արդեն պատրաստի երթուղային ցանցը շատ նորմալ երթուղային ցանց է, շատ նորմալ։ Այդ որ բրիտանացի կազմել տվել է։ Հա, հա։ Իսկ դա ո՞ւմ նախաձեռնությանը է, պատրաստի նախկինների։ Այդ դրա համար չի կյանքի չփոխվում, հա։ Դե պետք է տասնի։ Հարցը այսպես ձևակերպենք, այդ ծրագիրը պատրաստ է, ես դոմեն հիշում եմ լուսաբանել։ Տվեցին նախկիններն ասում էին 19-ի հունվարին ամենաուշը 18 դեկտեմբեր դանդարներով 18 դեկտեմբեր 19-ի այո հիմա եղավ էս ամեն ինչը անցավ գնաց ինչի կյանքի չեն կոչվում ես գնում խանութ իմ մոտ պիջակ եմ առնում ինչու բանկով որ հետո պիջակը հետո պիջակը մնում է կախված յուրիշ մարդ է գալի հակում դեռ իրա վրայով չի մեր քաղաքապետի վրայով չի պիջակը։ Ձեռք չի տալիս իրան, շատ կոպիտ ասած։ Գիտեք ինչ, եթե ձեռք տար, ուրեմն կյանքի կկոչվեին։ Ձեռք չի տալ ասում ես։ Հիմա ինքը ձեռք չի տալ։ Հիմա ինչի ձեռք չի տալի։ Չգիտեմ։ Պետք է ճշտենք իրանից։ Այո, չգիտեմ ինչի ձեռք չի տալի։ Եվ ինչ պատբան կա նրանում, որ նախորդները լավ բան են արել։ Ճիշտ է, նորից եմ ասում, շատ թանկ են վճարել, բայց արդեն վճարել են այդ բանը։ 2008 թվականի բայց դու նոր ասին 20 հատ թերություն է գտել։ 20 թերություն է։ Հա, դե ուղղեցին։ Ուղղել են։ Բայց իհարկե։ Բոլորը անխտի ուղղեցին։ Դա պատրաստի ծրագիր էր արդեն։ Շատ լավ ծրագիր է։ Իսկապես հավատացեք ինձ, որպես մասնակետի հավատացեք։ Շատ այսօր շատ լավ ծրագիր է։ Իր ուրեմն սպասարկող երթուղիներով, հիմնական երթուղիներով 1000 կիլոմետր օրական պակաս վազք է կատարվելու նույն սպասարկումը ապահովելու պայմանով։ Մարդը տեղ փոխանելու ժամանակ չի վճարելու երկրորդ անգամ։ Հա։ Շարժակազմերը ապահովականում են դերը, էլի դու բիլետի չի առնում։ Բայց քարտային մեթոդն է, չէ՞։ Հա, հա։ Գնելու, բայց այդ դեպքում ոչ քանի լինելու, այնտեղ ինչ բան է դա լինել 250 դրամ հետ, չեմ ցանկանում այդ դեպքում։ Չէ, դի մնա խոսենք որ դեռ դին չկա։ Մենք խոսակցություն էլ գնում էին, որ 250-ի կարգը։ Դե ամեն ինչի մասն է խոսակցել գնում են, որը մեկի բռնում են։ Աշխատները, համայնպես մասնագետները որ ասում էին, դա պիտի նստի լավագույն դեպքում 250, եթե ոչ ավել։ Ուրեմն եկեք սկսենք այնտեղից, որ այն շարժակազմերը, որոնք բերվելու են ավտոբուսները, նախ շատ թանկարժեք են։ Թանկարժեք ապրանքով ծառայություն մատուցելը թանկարժեք։ Որքան կլինի իրականում, այսօր չասենք, որտեղ իրատեսական չի լինի, որ 100 դրամ չի լինելու հաստատ։ Բայց ձեր կարծիքով ինչքան պիտի լինի, որ օրինակ գոհացնի համ բնակչությանը, համ նաև, այսպես ասած, բնակչությանը գոհացնելու խնդիր չկա, մենք չենք էլ ասում, որ թող ուղևորը վճարի։ Մենք ասում ենք, թող պետությունը դոտացիա տա, լրավճարում կատարի։ Չէ, չէ, ինչի՞ է մը, ինչի՞ է մը։ Դե որ այդ տեխնոյինն է։ Այս ժողովուրդը, այս պետությանն է, մենք փոխադրումը ժողովուրդ չունենք։ Մենք ունենք ուղևոր, երբ որ նա նստում է մեր տրանսպորտը։